Եթերում Ստեփանավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես մայիսի 15-ին նշվում է ընտանիքի միջազգային օրը, այս կապակցությամբ ուղերձ է հղել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը։ Մայիսի 15-ը ստեփանավանցիներիս համար իսկապես տոն է, մեր քաղաքում մշտապես կարևորվել են ընտանեկան արժեքները, եւ ուրախությամբ պետք է նշեմ, որ Ստեփանավանում ապրող յուրաքանչյուր ընտանիք իր մեծ կամ փոքր ներդրումն ունի քաղաքի զարգացման ու առաջընթացի գործում։ Շնորհավորելով հատուկ շնորհակալություն եմ հայտնում այն ընտանիքներին, որոնք մինչ օրս պահպանում են ազգային եւ որ նույնքան կարևոր է մեր քաղաքին հատուկ ավանդույթները։ Մաղթում եմ բարօրություն եւ ընտանեկան ներդաշնակություն բոլորիս, ամենակարևորը ցանկանում եմ խաղաղություն մեր երկրին, բարի վերադարձ բոլոր զինվորներին ու կամավորներին, եղեք առողջ ու թող ոչինչ չխաթարի մեր բարեկեցիկ ապրելու իրավունքը, շնորհավոր ընտանիքի միջազգային օր, Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյան։ Ընտանիքի օրը այս տարի Ստեփանավանում շնորհավորել են կամավորների ընտանիքներին, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ընտանիքի միջազգային օրը ամեն տարի Ստեփանավանում նշվում է մեծ շուքով, այս տարի հաշվի առնելով ապրիլյան քարորիա պատերազմը եւ դրան հաջորդած զարգացումները, քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի որոշմամբ քաղաքապետարանի աշխատակից Տելեմակ Քալաշյանը, Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը տնայց կատարեցին կամավորների ընտանիքներ։ Առաջինը հյուրերի էին սպասում Մհեր Արշակյանի ընտանիքում, վերջինս դեռևս գտնվում է Արցախում, նա սահման է մեկնել կամավորների երկրորդ խմբի հետ։ Մհեր Արշակյանի կինը և մայրը հպարտությամբ են խոսում Մհերի սահման գնալու մասին, բայց եւ չեն թաքցնում, անհամբեր սպասում են, որ ընտանիքի աշխատող ձեռքը շուտ վերադառնա եւ որ ամենակարևորն է խաղաղություն լինի։ Դժվար է, բայց ուրախ եմ, հպարտ եմ, որ իմ ամուսինը մեր հայրենիքի համար, իր ընտանիքի համար գնացել է սահմանում կանգնել, պաշտպանում է մեր հայրենիքը, իհարկե ուրախ եմ, բայց դժվար է իհարկե, որ այնտեղ սահմանում կանգնած մի խոսքով սպասում ենք իրան, էլի սահմանում լինի խաղաղություն, իմ տղան շուտ վերադառնա, լինի իր ընտանիքի հետ։ Ընտանիքի օրը շնորհավորելուց եւ քաղաքապետի կողմից նվերը հանձնելուց հետո հյուրերը ուղևորվում են մեկ այլ կամավորի բնակարան։ Հրայր Թունյանը, ով որպես կամավոր մեկնել էր Արցախ, արդեն հայրենիքի նկատմամբ իր պարտքը կատարել ու վերադարձել է, հյուրերին հենց նա է դիմավորում, ընդունում նվերը եւ ևս մեկ անգամ վստահեցնում, անհրաժեշտության դեպքում նորից կմեկնի Արցախ։ Մաղթում եմ ամենակարևոր բաներից մեկը, առողջություն եմ ցանկանում, անփորձ անկեղնեն, թող կամավոր կլինի, կրված կլինի, թե զինծառայող կեղնի, թող ոնց գնացել են, այնպես է հետ վերադառնան իրանց տները։ Շարունակում ենք թողարկումը եւս մեկ տոնի մասին Հայաստանի Հանրապետության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի Ստեփանավանի ուսումնական կենտրոնը նշում է գործունեության տասնամյակը։ Այս կապակցությամբ եւս կրթօջախը արժանացել է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի ուշադրությանը, հանդիսավոր միջոցառման մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մենք 10 տարի առաջ վստահ էինք, որ այս կրթօջախը լավագույնս կդրսևորվի եւ կկայանա մեր քաղաքում։ Այդ վստահությունը մեզ տալիս էր Լոռե փրկարար ճոկատը, իդեմս ղեկավար Արմեն Արաքելյանի։ Այս ճոկատը մշտապես ծառայելով մարզին ու հանրապետությանը կարողացել է ապացուցել իր կարևորությունը։ Անգնահատելի է անձնվեր աշխատանքը, որի ականատեսն ենք լինում ցանկացած դժվար իրավիճակում։ Այսօր հպարտության աղբյուր է նաեւ ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի Ստեփանավանի ուսումնական կենտրոնը, իր դասախոսական եւ ուսանողական կազմով, իսկ հիմքերը դրվել են, ինչպես բոլորս գիտենք, ոչ թե 10 տարի առաջ, այլ ավելի վաղ, եւ պատահական չէր, որ կարճ ժամանակ անց կրթօջախը դարձավ տարածաշրջանային լավագույն եւ բացառիկ կենտրոն, որտեղ պատրաստվում են մրցունակ կադրեր։ Շնորհավորում եմ բոլորիդ, տնօրենից մինչև դասախոս եւ ուսանող, շնորհակալություն եմ հայտնում մեր քաղաքի պատիվը բարձր պահելու համար։ Կրթօջախին մաղթում եմ երկար տարիների արդյունավետ գործունեություն, իսկ ուսանողներին հաջողություններ ուսման մեջ։ Սա բոլորիս համար տոն է։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը իր ուղերձում հենց այսպես է շնորհավորում Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի Ստեփանավանի ուսումնական կենտրոնին կրթօջախի տասնամյակի կապակցությամբ։ Քաղաքապետը նաև շնորհավորագիր ու հուշանվեր է հանձնում ղեկավար Արմեն Արաքելյանին։
Շնորհավորանքներ նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի անունից վերջինիս շնորհավորանքի խոսքն ու շնորհակալագիրը օրվա հերոսներին փոխանցում է ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր Համլետ Մաթևոսյանը։ Մասնագիտական բարձր պատրաստականության, ծառայողական պարտականությունների կատարման ընթացքում ձեր վերած հաջողությունների համար, ինչպես նաև Ստեփանավան քաղաքում ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի միջին մասնագիտական կրթական ծրագրի ներդրման տասնամյակի կապակցությամբ ղեկավարվելով փրկարար ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 57-րդ հոդվածի առաջին մասի եկետով եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի մարտի 3-ի համար 259-ն որոշման երկրորդ կետի առաջին ենթակետով հաստատված Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կանոնադրության 16-րդ կետով հրամայում են պարգևատրել Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության շնորհակալագրով փրկարարական ծառայության լեյտենանտ Արմեն Ֆելիքսի Արաքելյանի արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի փրկարարական ֆակուլտետի դասախոս Կարեն Շալիկոյի Սարուխանյանի Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի միջին մասնագիտական կրթական ծրագրի ղեկավարի տեղակալ բնական գիտությունների ամբիոնի դասախոս։ Մաթևոսյանը հպարտությամբ նշում է նաև, որ տասնամյակը նշող այս կրթօջախը 500 շրջանավարտ է ճանապարել, որոնց մեծ մասը կարողացել են լավագույնս դրսևորվել տարբեր վայրերում, սա ճանաչավ աշխատանքի արդյունք է, կարծում է ռեկտորը։ Մենք սկսեցինք 30 ուսանողով ընդամենը 10 տարի առաջ եւ դա սկսեցինք Լոռե փրկարական ջոկատի տարածքում, որից հետո քաղաքապետարանը ընդառաջ գնաց եւ հատկացրեց տարածք։ 2 տարի հետո տեղափոխվեցինք այդ տարածքը, բավականին լուրջ զարգացում է ապրվել այն առումով, որ 30 հոգուց այսօր հասել է 300 հոգի, մի կենտրոն, որը ունի 300 ուսանող, եւ արդեն տվել է 500 շրջանավարտ, ինքը խոսում է իր մասին։ Եվ այն, որ մենք տանում ենք նրան զարգացման, դա նշանակում է, որ մենք բարձր ենք գնահատում կատարված աշխատանքները։ 10 տարվա ընթացքում լավագույնս դրսևորված եւ կայացած կրթօջախ այսօր մեկ գլխավոր խնդիր ունի, ասում է ակադեմիայի ռեկտորը, մասնագետների պակաս կա, այս հարցը լուծվում է մայրաքաղաքից մասնագետներ ներգրավելով, բայց Մաթևոսյանը վստահ է, առաջիկայում կրթօջախում դասախոսելու կգան շրջանավարտները։ Ուղղ թե ուշ իրենք շրջանավարտները նրանցից ոմանք կդառնան ապագա դասախոսներ եւ կշարունակեն այս աշխատանքը։ Շնորհավորանք նաև Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանի կողմից, վերջինս նշում է, որ ակադեմիայի բազմաթիվ շրջանավարտներ աշխատում են հենց Լոռու մարզային փրկարարական վարչությունում, սա հենց խոսում է կրթօջախի հաջողության մասին։ Յուրաքանչյուր գործողություն, որը ուղղված է աղետների կանխման, նախականխման հետ, դա մեծ աշխատանք է եւ անհրաժեշտ։ Եվ ասեմ, որ բավականին շրջանավարտներ անցել են մեզ մոտ աշխատանքի, այլ է, երբ որ զրոյականից, քաղաքացիականից գալիս են աշխատելու, այլ է, երբ որ ինչ-որ գիտելիքներով արդեն գալիս են, նրանց հետ աշխատանք ավելի հեշտ է, ավելի նպատակային եւ ավելի անհրաժեշտ։ Պաշտոնական մասից հետո անցում ենք կատարում մշակութային համարներին, Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի բեմում նախ հյուրերին ողջունելու են գալիս քաղաքի մշակութային օջախների ներկայացուցիչները։ Հետո ճգնաժամային կառավարման ակադեմիայի ուսանողներն են բեմ դուրս գալիս 2 ներկայացում, աղետիկը խորհրդանշական ներկայացումով ուսանողները խոսում են դեպքերի ու դրանց կանխարգելման ուղիների մասին, հիշեցնելով փրկության հեռախոսահամարը 911, որից հետո 2-րդ ներկայացումը ակտիվ ուսանողները նվիրում են մեծ եղեռնի անմեղնահատակների հիշատակին։ Հայաստան,
Ինքը օրվա գլխավոր հերոս է արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի Ստեփանավանի ուսումնական կենտրոնի ղեկավար Արմեն Առաքելյանը մեկ նախադասությամբ է ավարտում տոնական օրը՝ հարցին, թե ինչ զգացողություններ ունեք և ինչ է սա ձեզ համար, Հայաստանի լավագույն փրկարարը պատասխանում է. Երևի կյանքյան կտորը, որի համար արժե ապրել. Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ստեփանավան. Մշակութային մեկ իրադարձության մասին Ստեփանավանի մշակույթի պալատում հյուրեր են ունեցել Արցախից։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում համերգով հանդես եկավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության «Մենք ենք մեր ծարերը» երգի պարի պետական համույթը։ Լեբլեցուն դահլիճում Արցախից ժամանած հյուրերը մոտ 2 ժամ հանդիսատեսին ներկայացան իրենց լավագույն կատարումներով։ Նշենք, որ համերգը նախատեսված էր ապրիլին, սակայն քառորդյա պատերազմով պայմանավորված հետաձգվել էր։ Համերգային ծրագրով ստեփանավանացելու համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության «Մենք ենք մեր սարերը» երգի պարի պետական համույթը Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի կողմից արժանացավ շնորհակալագրի ազգային ավանդույթները լավագույնս պահպանելու և տարածելու համար։ Քաղաքապետի ուղերձում մասնավորապես ասված է. «Ստեփանավանը մշտապես եղել և մնում է արվեստի ու արհեստի քաղաք, ու մեր դռները մշտապես բաց են այն կառույցների ու անհատների առջև, որոնք կարողանում են հասարակությանը մոտեցնել գեղեցիկին ու վսեմին»։ Ողջունելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության «Մենք ենք մեր սարերը» երգի պարի պետական համույթի բոլոր ներկայացուցիչներին, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի քաղաքացիության համար և հույս եմ հայտնում, որ կհեռանանք անմոռանալի տպավորություններով և այդպիսով հիմք կդրվի բարեկամությանը։ Մաղթում եմ հաջողություններ ու վերելքներ։ Շնորհակալագիրը նաև Մշակույթի պալատի կողմից նվեր հյուրերին հանձնեց Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշիշյանը։ Ստեփանավան կետեյեմ կամ Facebook-ում Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն։ Սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ կարելի է ծանոթանալ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։